Քոչարյանի այս հայտարարությունը բռնության կոչ է, հակասահմանադրական է, պետք է պատասխանատվության կանչվեն, քանզի Հակոբ Ասլանյան։ Իմ քայլը խմբակցության աջակմամոր Հակոբ Ասլանյանը կարծում է, որ Հայաստան ដաշնքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները պետք է արժանանան իրավապահների ուշադրությանը։ <N> Նորմալ է համարվում, որ ընդրյունությունների արդյունքների ընդունելի լինելու դեպքում անդիմության ղեկավարն ասում է, որ գնում է խորհրդարան իշխանություն վերցնելու նպատակով։ Ժողովուրդն արդեն տվել է իշխանություն։ Դաբրնության կոչը հակասահմանադրական է, պետք է պատասխանատվության կանչվեն։ Լրագրողների հետ ճեպազրույցում այսօր նման կարծիք հայտնեց նա։ Նկատառմանը պատասխան որ Ռոբերտ Քոչարյանը նաև ասել է արտահերտ ընդությունների միջոցով է հնարավոր իշխանության գալ Հակոբ Ասլանյանը դա բացառեց քանի որ իրենք ցույց են տալու որ ճկնա ժամը լուծվի իրենց ձեռք է տալիս ճկնա ժամի շարունակությունը քանի որ միլիարդներ են օգտագործել որ կարողանան հեսկայական քանակություն առնել ճշտող հարցինի պատասխան որ ինտերակաշվարկ նկատի ունեք փաստեր ունեք Հակոբ Ասլանյանն ասաց Իհարկե ես տեսնում եմ փաստն այդպես չեմ տեսել པարզ ասեմ Օինակ եթե դուք տեսնեք որ մարդը որն աշխատում էր այդ դաշինքում դեռ ընտրություններից 24 ժամ անց սկսում է տունը մեծ նորոգում անել տեսնում ենք մենք պատուհան ենք բացում սովորական քաղաքացիներ որոնք ծախվել են փողան վերցնել Սոնա Արշունեցին գրում է հարգելի վարչապետ դեռ 3 տարի առաջ հեղափոխությունից անմիջապես հետո քանից էս Facebook-ում գրեցի Փոխել սահմանադրությունը եւ այնտեղ ամրագրված անձեռնմխելի գետը ճեղարկել, որ հանցագործներն անպատիժ չմնան։ Փոխել նաեւ ընտրական օրենսգիրքը, որովհետեւան անցած ապդգամավորներ նույնպես չօգտվեն անձեռնմխելիության իրավունքից եւ իրենց պարտականություններով թերացող իրենց պատշաճ չպահող Խորհթանում անառողջ մտնոլորտ ստեղծող падգամավորների հանդեպ անպայման գործի падգամավորին հետ կանչելու մեխանիզմը հատկապես այս 8-րդ գումարման ազգային ժողով մտած ռևանշիստներին միայն այդ ճանապարով կարող ենք օրենքի դաշտ նել։ Պետք է արագացնել հանցագործները չպետք է մնան անապաթիշ՝ ստանալով իրենց մանդատները։ Ազատության մեջ նրանք շատ վտանգավոր են, ուստի Փաշինյան ջան արագացված զevo գործի դրեք Ժողովրդի կողմից ձես տված Պողպատի մանդատը։ Պետք է արագացնել Փաշինյան ջան, քանզի ոչ միայն հա, Ղարաբաղյան կլանը կուլակաթապ չարվի, ոչ միայն ամբողջությամբ չգործի ապորինի գույքի բռնագանձման մասին օրենքը, ոչ միայն օֆշորներից հետ չբերեն 탈անված միլիարդները, ոչ միայն պետականացվэн սեփականաշնորհման խողիտակ բռնազավթված հանրային հարստություն հանդիսացող հանքերն ու գործարանները, պետությանը պատկանող կառույցները եւ պատասխանատվություն չկրեն իրենց օրօք գործած 탈անի հանցագործությունների համար, ու ոչ միայն պետական բյուջեն չլցվի Ղարաբաղյան կլանի եւ նրանց մաֆիայի շուրջ յուսված Սարդոստանի Թալանը հնարավոր չի լինի մոտ ապագայում հզոր բանակ ու շեղ տնտեսություն ունենալու մասին երազել անգամ կամել ժողովրդի սոցիալական վիճակը բարելավել չենք կարող անընդհատ պետական ծախսը ավելացնելու հաշվին երկիրը պահել իսկ մեզանից թանանած միլիարդներ Ղարաբաղյան կլանը մեր երկիրը կվերացի քաոսի Իշխանությունը զավթելու մոլուցքով տարված ամեն ծոր քայլիկը դիմի անգամ Արցախում պատերազմ սարկելը դավադրություն կազմակերպելը հինգ ամիս ռևանշիստներին փողոցանելը հեղաշրջման երազանքով տարված միլիոններ թափեց մարդկանց կաշառելով որ ձայներ նառնի որ հախտի մի խոսքով ուստի միակ ելքը համատարած կուլակաթափումն է հեղափոխության հաղթանակից անմիջապես հետո անทีվ անգամ եմ գրել եթե իշխանությունը պատկանում է ժողովրդին Ապա հանրային պահանջը ունենալ օրենքի երկիջ եւ վերացնել գործող սահմանադրությունում ամրագրված անձեռնմխելի ծևակերպումը հանցագործ նով ուզում է լինի իր գործածանցքի համար պետք է պատասխանտա միայն այդ ճանապարով կունենան օրենքի երկիջ

sona arshunetsi chiki dem e erekvan ts ekanum uzvat em ere anqert asat sens en vor mi khani ban asem im hamar met hpartutyuner es entatskum es mi am entatskum uayki varchapeti kovkov khaylele nor iz uzvum գնենք։ Շատերը չի պատմիք տեսեմ, մենք այն մարդիկ են տեսել այդ ամեն ինչը, ովքեր որ այս օրերին իր հետ քայլել է այս օրերին, տեսել է այդ ամեն ինչը։ Եկեք հենց մյաթ հանդեսնամ, շարունակեմ։ Մենք բոլորս տեսել ենք մի խոսքով այն այն մարքադ մարքանց են տեսքի է տեսել ովքեր որ չգիտեմ սեղանները կցած վարչապետիներին դիմավորում այն որը դա ինձ համար ամեն ինչ է այս ուրախության արցունքները աջող որ տղրության չի իրոքից ենքան եմ հուզվել այս հուզվել եմ ինչի համար որ ես ինձ պայքարը կարողացավ ի վ վեր չո արթար ձևով անցնի Ա, ո, ու ի՞նչն էի ուզում ասել որ տեսել եմ ո՞նց են ոթքերը կտրած տղեկը зерքեր ունեցող երեխեքը ովքեր ու որ պատերազմի ժամանակ կորցրել են ամենաթանգը ինչ որ ունեցել են ու տեսնում եի որ այդ երեխեքի մեջ պայքար կա հանուն իրանց Ա, ապագա հանուն իրանց լավ ապրել Էդ ամեն ինչը որ տեսնում ես, ասում ես ամ, ամեն օր ազնիվ խոսք կա, աղոթում ես, ասում ես Տեր Աստված, հանուն էս երախիկի, հանուն մեր բոլորի երախիկի համար, ինձ հարա ուր մեր վարչապետը անցնի, որովհետև իրոք տեսնում ես, որ թե մենք, թե բոլորը ո՞նց են շահագրգռված, շո՞նց են սիրում, ո՞նց են ընդունում։ Մի խոսքով Այդ ամեն ինչը մեզ տալիս էր հույս, մեզ տալիս էր հավատ։ Ես ես միանշանակ մի ամենասկզբի օրվանից երբեք կասկած չեմ ունեցել, որ վարչապետը անցնելու ե, նույնի է, նույնիսկ այն ժամանակ գիտեի, որ անցնելու է, որ ինքը ասաց հարտահերտ հա հա ընտրություններ հա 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 է լինելու։ Ես գիտեի, որ մենք այդ ճարիքներին, այդ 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 չգիտեմ, այդ մարդհաստաններին, այդ տականկներին միանուսանակ հաղթելու ենք։ Ուղղակի երեք ինչը ինչը ինձ շատ ճղայնացրեց որ և, 261 հոգի մեր այս տարածքային շրջանում մարտիկ եղան ովքեր որ ձերքերնած ընտրեցին այդ մարտհաստանին Ա, ես այդ մարդկանց, ուրਾਕի, խոստանում եմ այդ այն մարդիկին, որոնցից շատերը աշտոնուն էին, որոնցից շատերը պետական աշխատողներ էին։ Խոստանում եմ, ուրਾਕի, չեմ ուզում հիմա ես իմ լավ տրամադրությունը, ես իմ, ինչ գիտեմ, ես իմ ուրախությունը ձեր վրա վատնեմ, բայց ես խոստանում եմ, ես չեմ մերել, ես ողջ եմ, ես կամ, ու ես բոլորին խոստովանում եմ, խոստանում եմ, որ այդ բոլոր պետական աշխատողները, ովքեր որ կանգնում էին նույնիսկ մեր հարևաններից ཁem հերոգնու մեր հարևաններից կան մարտիկ ովքեր պետական աշխատողներ են ու չերես-չերես ինձ հասել է բաներ որ ասում էին բանը Նիկոլինով գնա entrի ձեռները ջարդվի չգիտեմ ինչ անի ես դες խոստանում եմ ես երբեք չեմ ուզեցել որ Ա, ասենք ինչ որ ընտանիկում դառնամ պատճառ որ աշխատանքից ձրկվի կամ չգիտեմ ինչ անի բայց ես դես խոստանում եմ դուք այլևս չեք աշխատելու ձեր պաշտոններում որտեղ որ աշխատել եք ըմ պետական կառույցներում որտեղ որ աշխատել եք ու որտեղ որ ձեր աշխատավարձները բարձացվելա հենց վարչապետի շնորհիվ ես ողակի դես խոստանում եմ դուք այլևս ես ամեն ինչ անելու եմ հնարավորին ու անհնար ամեն ինչ անելու եմ որ դուք ձեր այդ աշխատանքի տերերում աշխատեք, որովհետև դուք ապա ծուցեցիք դեր տականկությունը, ով ուզում է լինի, ժողովուրդ ուզում է իմ հալալ բարեկամը լինի, ուզում է իմ հալալ մորքուրը լինի, ուզում է իմ հալալ ծնողը լինի։ Ես էտ ամենին չէ ճիշտն եմ ասում։ Միևնույն է, ես ամեն ինչ անելու եմ, որ թեկուզ իմ բարեկամն էլ, որտեղ որ, որ աշխատումը այլևս այդտեղ չաշխատի, նամանավանդ եթե դա պետական է որովհետեւ դուք ապացուցեցիք այս օրերին որ դուք ինչքան տականկեք, որ դուք ինչքան թուրք եք, թուրքին հավասար մարդաշpanին հավասար մարդիք եք, ովքեր որ հոկտեմբերի 27 կազմակերպեցին, մարտի 1 կազմակերպեցին, Մահանվելի նման դուշոնկեք գողացան, զինվորի հաց գողացան, դուք այդ ամեն ինչը ապացուցեցիք Ձեր այդ 261 հոկին, ովքեր որ կոնկրետ իմ թաղամասում, որտեղ որ ես վստահաբաց Անդեի, այդ 261 մեկ այդ որ քվյարկեցիկ Քոչարյանին դուք բոլորդ միանշանակ իմացեք որ ձեր պետական կառույցներից որտեղ որ աշխատում եք այլևս չեք աշխատելու ես դրա համար անելուեմ ամեն ինչ իսկ մնացածը այդ մնացած բոլորից շատ-շատ շնորհակալ եմ թե ձեր ձե ձե մասնակցության համար թե ձեր ընտրության ձե ձե համար թե ձեր ազնիվ ձե պայքարի համար Դ, այս էս մեր պայքարներ մենք մեր պայքարը հաղթեցինք այն fake edge-երը ովքեր որ մեզ սпарնում էին ովքեր որ մեզ ասում էին ժախեր ովքեր մեզ ասում էին զոմբիներ ովքեր որ մեզ ասում էին լափամանից օկտվողներ նայրա զորաբյանը գեվորիկը այն մնացած բոլորը ով լրագյողները այն չգիտեմ այն փոքր խավից ոչ թե ամենաբարձր խավը հաստատ համոզված եgek որ մենք ունենք բազмаթիվ եւ բազում երկար ժամանակ որ դեզ ուղակի ջախջախենք դեզ ուղակի փողපත්ը մանդատով ձեր տեղը ցույց տանք մենք դա անելու ենք միանշանակ մի, մի վարկյան չկասկածեք ընֆեյք էջերը ովքեր որ ինչ ասես մեզ չեն գրում ովքեր որ ինչ սփառնում էին ասում էին հունիսի 21-ին գալու են քեզ փրթիք փրթիք անենք Մորթելու ենք այսենքանելու դուք բոլորդ միանշանակ ենթարկվում եք այն պատասխանատվությանը ինչ որ երբեք ձեր մտքով չի անցնի շատեր ժողովուրդ մի հատ բանել ասեմ ովքեր որ վստահված անձեր էին նու տարբեր տեղերից վստահված անձեր էին բոլորը հոգով սրտով մեզ հետ էին ու բավշե կապչունի որ իրանք պատիվ ունեմ dashed-ից էին հայաստան dashed-ից էին բարգավաժ dashed-ից էին այդ երեխեքը հոգով սրտով են որ ասում ա մենք ստիպված եկել ենք որ sɛս ներացնենք բայց բոլորս էլ հոգով սրտով ձեզ հետ ենք եղել։ Միանշանակ է դա այդպես է։ Այս ուղղակի սա մե, ուզում եմ խիշեշտեցի։ Սա ես, է այն նա նաև այն մարտկանց հաղթանակն է, հա, ժողովուրդ, ովքեր որ այս ընթացքում կարողացան ճիշտ հասանելի ձևով մարտկանց ներկայացնել, մարտկանց հետ խոսել, մարտկանց բացատրել, ես ինքս էլ բազմաթիվ նամակներ եմ ստանում, երբ որ մարտիկ մտահոգված, նեղված Ագրում էին, ինչա լինելու, սենցա լինելու, նենցա լինելու, միանշանակ կփաստեք նայե, որ ես ձեզ միջ դուխ եմ տվե, ասել եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, մենք հաղթելու ենք։ Ու տենցեն լինելու է։ Հիմա նորից ուզում եմ լավ տեղեկություն ձեզ ասեմ, ինչքանով որ նոր տեղեկացա, ինչքանով որ ինձ նոր ասեցին, եւս 23 թե 24 գերիներ վերադառնում են Հայաստան։ Ես շատ ուրախ եմ դրա համար։ Ամեն ինչ կարヴィ որ բոլորը վերադառնան, մի վարքյան չկասկածեք։ Էնպես որ այսօրվա ուր մեր լավ տրամադրությունը երրաпадկվում է, մեր գերիների գալովա երրաпадկվում, անոն ազգանունները արդեն նշված աովքեր են վերադառնում, բոլորի ծնողներին մաղթում եմ համբերություն։ Ամեն ինչ լավ է լինել, ուր ժողովուրդ ջան։ Ու մեկ էլ ձեզ նի բանկ խնդրեմ, մի անընդհատ ասեք, որ ըհն վարչապետը կար ուրեմն Սեո Վաղվանից սկսի փողպատե մանդատը տարած տանել։ Ժողովուրդ, ամեն ինչին հասնելու համար տարիներա պետք։ Հնարավոր է մի տարվա մեջ այդ մարտը չհասցնի, կամ երկու տարվա մեջ չհասցնի, բայց մի անշանակ որ փողպատե մանդատովը առաջ գնալու։ Էդի չի քննարկվում։ Ա, բայց բաներ կա որ ժամանակ ժամանակա պահանջում այսինքն 30 տարվա կերած 30 տարվա կորտանած չես կար아 մի քանի տարում ուղակի հետ բերես դրա համար ժամանակա պետք մենք մենք այդ մեր ժամանակը պետքա տանք մեր վարչապետին ուզում եմ այդ հասկանանք քաջ գիտակցեք որ այդ ամեն ինչը ունի իր ժամանակը ժամանակի ընթացքում ամեն ինչ լինելու է անենց ոնցոր որ մենք ուզում ենք Ա, բոլորը պատժվելու են, բոլորը ստանալու են իրանք պատիժը։ Շատերիդ հենց հիմա մտահոգում է այն փաստը, որ Քոչարյանը մտավ parlamenti։ Ուրեմն ժողովուրդ, Քոչարյանի համար մեռնելիկա, մեռնելիկա, որ ինքը նախագահ լինելով հանդերտ այսօր յենթարկվելու է վարչապետի խոսքին։ Մենակ դա դրանով մխիթարվեք, որ ինքը այնքան քარიապքա է դառել մարդկանց աճտին այնքան չի գիտեմ կեղտա դա դառել մարդկանց աճտին որ վարչապետը կարա մի варіքան չմտածի ու վോട്ടերը վրան սրփի ու անցնի ու տենցել լինելա մենք բոլորս մենք այս հաղթած ժողովուրդն աս ովքեր որ հաղթեցինք այս ամեն ինչը մենք բոլորս վോട്ടերներս վրան սրփում ենք ու իրան հիմա պետքա վարչապետը ասի ի՞նչ ոնց անի դա մեռնելիքա լավ եղեք ժողովուրդ ջան Բոլորից շատ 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 շնորհակալ եմ։ Բոլորից շատ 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 շատ, շատ, շատ սիրում Ա, եմ։ Այեմ որ ինչքան հանդիպենք մենք բոլորը սիրար հետ, չգիտեմ, նորից կհանդիպենք, չենք հանդիպի էֆիրներ նորից կունենանք, չենք ունենա։ Անկեղծ ասած հույս եկավ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, կհանդիպենք, հասարակ թե չենք հանդիպի նորից, որովհետև չեմ չգիտեմ էլ ինչ կարա լինի։ Մի քիչ էլ հոգնել եմ էֆիրներից ճիշտ նասած այդ առն ընդհատ բորբոքած խոսելուց կարևորը մեր պայքարը ունենալ, մենք հասանք մեր պատակին։ Լավ եղեք, բոլորից շատ-շատ սիրում եմ, ամեն ինչ լավ ալինելու։ Մի վարքյան չմտածեք, այն որ մենք բոլորս մեր վարչապետի կողքն ենք, դա է ամեն ինչ ասում, ու ինչ էլ որ ոճի, ինչ էլ որ անի, մենք իրա կողքը կանգնած ենք։ Լավ եղեք։ Լավ մնացեք։ Հուսամ նորից է հանդիպենք։